Ռուսական գազը բավարարում է Եվրոպայի ամբողջ բաղադրիքի 1/4-ը, իսկ դեպի եվրոպական երկրներ գազի հոսքը իրականացվում է Ուկրաինայի տարածքով։ Ուրեմն տարածաշրջանային ովևէ հակամարտություն կարող է ուղիղ ազդեցություն ունենալ էներգիայի մատակարարումների վրա։ Այս կարծիքին է Մեծ Բրիտանիայի էներգետիկ հարցերով զբաղվող Օքսֆորդի հաստատության վերլուծաբան Սայմոն Փիրանին։ Ինքը Ուկրաինան մեծապես է կախված ռուսական գազից։ Ռուսական Գազպրոմ ընկերությունը հայտարարել է, որ եկող ամսվանից բարձրացնելու է երկրից դուրսվաճառվող գազի գինը։ Բացի այդ, Ուկրաինական Նավթոգազ ընկերությունը Գազպրոմին ներգայում ունի 2 միլիարդ դոլարի բաժնետոմս։ Էներգիայի հարցերով եվրոպական միության հանձնակատար Գյունտեր Էյթինգերը երեկ շաբաթ օրը հոստացել էր, որ եվրամիությունը կվճարի Ուկրաինայի բաժնետոմսի դիմաց եւ ավելացրել, որ Եվրոպաემ ներկապահին չի լինի գազի բակាស់։ Ձմեռն այս տարի məğmer եւ մեր, մեր պահոցները այսօր լիքն են գազով, այնպես որ ունենք մեծ բաշարներ, ասել են նա հեշտն է որ 2006 եւ 2009 թվականներին ռուսաստանը գների շուրջ ճարկա տարաձայնությունների պատճառով անջատել էր գազի մատակարարումները դեպի ուկրաինա ինչը մեծապես ազդեց եվրոպական երկրների վրա այն տարիներին ծրտաշունչ զմռան պատճառով պահոցներով գազի պաշարները սփարվել էին ինչի արդյունքում էլ եվրոպացիները ոչ միայն մրսեցին այլ նաեւ ստիպված եղան վճարել ավելի բարձր գին գազի դիմաց Ռուսական գազը Եվրոպա տեղափոխող Ուկրաինայից Եվրոպայի կահpwացությունը այսօր ավելի փոքր է 2011 թվականի նոեմբերին բացված Սիրիսային հոսք գազատար խողովակաշարը գազն անմիջապես Գերմանիայի տեղափոխում Բալթիկ ծովի հատակից Ֆրանին նշում է, որ 2009 թվականի տարաձայնություններից հետո ահագին աշխատանք է տարվել Արևելյան և կենտրոնական Եվրոպայում աշխատանքների արձինքներից մեկը Հարավային Հոսկի նախագիծն է, որն անցնելու է Սեվ ծովի հատակով, այն կգործարկվի 2015 թվականին և ոչ միայն 18 թվականը Եվրոպա կհասցնի այս երկրներին անդրաժեշտ գազի ուղիղ կեսը։ Հիշեցնենք, որ խոսքը նորից ռուսական գազի մասին է։ Այնպես որ Եվրոպայի եւ Ռուսաստանի միջև ուժեղ որևէ ու լարվածություն մեծաթիվ վերլուծաբաների կարծիքով կարող է ցանկացած բահի փակել ռուսական գազի փականները։ Նման բահ չի արդյոք այսօր, երբ եվրամիությունը սปառնում է ռուսաստանի դեմ սկսել պատժամիջոցներ, արդյոք եվրոպան մտահոգված չէ ռուսական գազի փականների փակման հնարավորությամբ։ Ոմանք ասում են, թե Գազպրոմը շահագրգռված է եկամուտներ ստանալով ու չեր ուզենա զրկվել դրանից, բայց արդյոք նրանք մոռանում են, որ Ռուսաստանի համար դรามական շահը այս հարցում այնքան կարևոր չէ, որքան Ուկրաինան իր հස්կողության տակ պահելու քաղաքական ու տենտեսական շահը՝ իրողություն, որը Եվրոպային մեկ անգամ ևս պիտի ստիպի գիշերներ անցկացնել գտնելու համար Ռուսաստանի գազի պաշարների կախվածությունից ազատվելու ուղիներ։ Արամ Վանեցյան Ամերիկայի ձայն Վաշինգտոնից։